Խոհանոցից հետո հիմա կփորձենք ավելի լուրջ մարդու տպավորություն թողնել մեր հյուրի մոտ, ով տեսավ մեր ուրախ մթնոլորտը խոհանոցում։ Այս պահին սիրով ողջունում ենք մեր հյուրին՝ բժիշկ Վանան Գևորգյան, բարի լույս։ Բարի առավոտ։ Շնորհակալություն, որ առավոտյան եկել եք մեզ մոտ։ Ես կարծում եմ չեք փոշմանի, որովհետև արդեն մենք հասցրել ենք ձեզ դրական լիցքեր փոխանցել։ Հիմա էլ ոչ միայն կփոխանցեք դրական լիցքեր, այլ նաև օգտակար ծրույց կունենանք թե մեզ համար, եւ թե մեր հեռուստադիտողների։ Շատ կարևոր թեմա ենք քննարկելու, արգելի հեռուստադիտողներ, եւ շատ ակտուալ, շատ ցավոտ, մի մասի համար հատկապես տղամարդկանց համար, բայց այս պրոցեդուրայի մասին չէ խոսքը ցավոտ, այլ ցավոտ է ինչ առումով, որ արդեն բավականին երիտասարդ ցել է մազաթափությունը, եւ բայց փարքաստո ուրախ ենք, որ կա արդեն մեթոդ մազերի փոխպատվաստում։ Խնդրեմ, բժիշկ, ներկայացնենք նախ ինչ է իրենից ներկայացնում մազերի փոխպատվաստումը։ Մազերի փոխպատվաստումը դա վիրահատական մեթոդ է, որը ինձ ներկայացնում է մազերի տեղափոխումը դոնոր զոնայից դեպի ռեցեպիենտ զոնա։ Դոնոր զոնան վերցնում ենք մենք մեր ծոզրակային հատվածի մազերը, ինչու՞, որովհետեւ իրենք հորմոն կախյալ չեն։ Ու հիմնականում չեն թափում։ Նկատած կլինեք, այս մասն է ճաղատանը։ Այո, այո, տղամարդկանց մոտ ինչպես դուք ասեցիք, առաջի հատվածից է գնում հետև, իսկ այս ծոտրակային հատվածը հիմնականում մնում է։ Այդ մասը կոչում ենք դոնոր զոնա։ Դոնոր զոնայից վերցնում ենք հատիկ-հատիկ մազերը ու տեղափոխում ենք դեպի ռեցեպիենտ զոնա։ Հիմա ռեցեպիենտ զոնան կամ կարող լինի գլխամաշկը, կանաս դեպքում, եթե օրինակ շատ են գալիս հոնքերը եւ դեմքի մազերը։ Հոնքերն էլ կարելի է փաստորեն, ինչ հետաքրքիր է, ես սրա մասին չգիտեի։ Ինչ լավ է։ Ես շուտով ես եկ կունենամ։ Օրինակ ես այդ տատու տարբերակները չեմ սիրում, որտեղ բավականին արհեստական է տգեղ է ստացվում, մի կարելի փոխպատվաստում ունի։ Միանշանակ։ Էլի դոնոր հատվածից վերցնում են եւ նաեւ այս դեպքում կանանց դեպքում հոնքերը կարելի փոխպատվաստել։ Բանան, իսկ ի՞նչն է պատճառները հիմնականում, որ ճաղատանում են։ Առաջի պատճառը, որ կարող եմ նշեմ, գենետիկան է, այսինքն եթե տեսնեք տղամարդկանց մոտ կամ թեկուս կանանց մոտ, իրանց հայրը, քերին, հոպարը կամ պապին ճաղատ են լինում, այսինքն այդ գենետիկորեն փոխանցվում է։ Սթրեսը կարող է բերել մազաթափության շատ կարճ ժամանակում վիրուսներ, օրինակ կորոնավիրուսից հետո ինչքան եղավ որ մազաթափությունը։ Շատերը ասում են այո, որ մազաթափություն են ունեցել, իսկապես ու եղել է այո նման բան։ Այո, սննդակարգված սննդակարգ, եթե մարդի սնվում օրինակ միրգ բանջարեղենով, մնա ամբողջ օր քաղցր է ուտում, կոլա է խմում, վատ սննդակարգ ունի, 3 անգամ օրինակ չի ուտում մանր-մանր փորձաներով, այո, դա տեսնում ենք, որ ինչ է լինում, ոչ առողջ օրգանիզմ, ոչ առողջ օրգանիզմ էլ բերում է մազաթափություն։ Մազաթափության են բերում։ Խոսենք նաև այ շատերին վախեցնող վիրահատական ընթացք է, չէ՞, ամեն դեպքում սա։ Ընդհանուր ինչպես է կոչվում, նարկոս հայերեն, օրացա։ Դե, հա, դե ո՞նց է կանզգայացնում, ո՞նց է։ Անզգայացում, այո։ Ընդհանուր անզգայացումով է լինում, տեղային է լինում, որքանով է սա ցավոտ եւ քանի ժամ է տևում։ Ահա, ուրեմն տեղային անզգայացումով են կանում, ոչ թե ընդհանուր։ Տեղային անզգայացում ոնց որ ատամնաբույժի շատերս, այո, գլխամաշկի այդ մաս, առաջի ցակոցը սկսում է մի թեթև ցավ, հետո էլ չեն ցկում, ոնց որ ատամնաբույժի մոտ գնում են, մի մասը առաջին ցավը, հետո պրոցեսի ժամանակ չի ցավում։ Տենց է լինում, պրոցեսը տևում է մոտավորապես 6-ից 9 աշխատանքային ժամ, նայած քանի գրաֆտ ենք մենք տեղափոխում։ Եթե շատ է լինում, մի քիչ ավելի շատ, եթե քիչ է լինում, ավելի քիչ։ Այսինքն մի քանի մոտեցում, մի քանի օրում է դա արվում, դե 6-ից 9 ժամ բնականաբար մի հաճախորդի դժվար չէ մի անգամից անել։ Եթե մինչև 3-4000 գրաֆտ է մի օրում ենք անում, եթե արդեն 6000 գրաֆտ է, օրինակ 2 օրում ենք պլանավորում անենք, որ ավելի քիչ ժամանակում շատ ավելի քանակը կարողանանք ապահովենք ու ռեզուլտատն էլ լավ լինի։ Հակացուցումներ կան այս դեպքում։ Եթե սպիական ալոպեցիա է ու ակտիվ շրջանում է, այսինքն օջախային սենց առաջացել է, իրանք մեծանում են, դրան փոխպատվաստելը խոր չի տրվում, որովհետև այդ օջախներ հետո էլ փոխպատվաստումից հետո կարող է շատանան ու չփահեն մազերը։ Անարդյունք լինի։ Անարդյունք լինի։ 25 տարեկանից մի 23-ից 25 տարեկան պլյուս ենք խոր տալիս մազերի փոխպատվաստում կատարին։ Դրանից առաջ, օրինակ 18-19 տարեկանին մենք փոխպատվաստենք իրա մազերի թափի, ու հետո մեր կմնա իրանը մի քիչ ավելի պրոգրեսիվ թափած կլինի, լավ տեսք չի ունես։ 23-4-5-ից հետո արդեն այդ պրոգրեսը դադարում է։ Որքան աճի կանգնում է, հասունացման կարգավորվում է, սկսվում է փոխպատվաստում։ Բանանտայի Իրանը հայ է, հետաքրքիր է, որտեղ եք սովորել եւ որտեղ եք վերապատրաստվել որ երկրներում։ Ես սովորել եմ Երևանի Պետական Բժշկական Համալսարանում անգլերենով արտասահմանցիների հետ։ Դրանից հետո արդեն վերապատրաստման նպատակով համագործակցել եմ Ֆրանսիայի, Անգլիայի, ԱՄՆ-ի, Իրանի բժիշկների հետ մազերի փոխպատվաստման ոլորտում։
Այսօր Հայաստանում բնականաբար շատ կլինիկաներում է արվում մազերի փոխպատվաստվում, բայց միևնույն է այն կարծիքը, որ դրսում ավելի լավ են անում, դեռ շարունակում է մնալ, չէ՞, տարբեր վիրահատության, այ թեկուզ Վրաստանում կգնանք, Վրաստանում կանենք, կամ այլ երկրներում, Մոսկվայում եւ այլն եւ այլն։ Այս կարծիքը թյուր է, ինչպես անել, որ մարդիկ վստահեն մեր բժիշկներին, նրանց, ովքեր աշխատում են Հայաստանում, մեր կլինիկաներում, խնդրեմ։ Ուրեմն մենք համագործակցում ենք նույն հենց այդ արտասահմանի բժիշկների հետ, լավագույնների հետ, ու իրանց փորձը ձեռք բերելով, իրանց փորձի փոխանակման ձևով մենք վերում ենք Հայաստան այդ գիտելիքը, ու մենք էլ ոնց որ ջանք չենք խնայում, որ ամենալավ որակով կարողանանք մատուցենք։ Այսինքն մեզ մոտ եւս հարգելի հեռուստադիտողներ, լավ որակով մազերի փոխպատվաստում են տեղի ունենում մեր բժիշկը ՎԿ Վանանդին կարող եք նաեւ դիմել այս հարցով եւ դեռ շատ հարցեր ունենք նրան փոխպատվաստման հետ կապված։ Անկեղծ ասած, դողում ենք ամեն գրաֆտի վրա, որ մի գրաֆտը տեղափոխվի, ամեն ինչ լինի, այնտեղ դողալով մոտենում ենք։ Սրտացավ վերաբերմունքը ենք ցուցաբերում եւ սա բնականաբար իր արդյունքը տալու է։ Վանանդ, որքան ժամանակ հետո հաճախորդը պետք է սպասի արդյունքին, այսինքն մարդը կարող է մտածի եկել է, արդեն փոխպատվաստվել է, չգիտեմ, մի շաբաթ հետո արդեն պետք է փարթամ խուճուճ մազեր ունենա։ Սրա մասին նաեւ խոսենք։ Ուրեմն փոխպատվաստումից հետո մինչեւ 2-ից 3 շաբաթ մազեր աճում են, հետո մազը ընկնում է, բայց մազարմատը մեջում է։ Արդեն դրանից հետո որ թափվում է 3-ից 4 ամսվա ընթացքում սկսում է կամաց աճել, արդեն փոփոխություն նկատելի է լինում, բայց վերջնական արդյունքը տեսնում ենք 9 ամսից մի տարվա ընթացքում։ 9 ամսից բավականին ժամանակ է։ Դե բնականաբար սա բարդ process է։ Պայքարում են բնության դեմ, այսպես ասեմ, արդեն թափված մազերը նորից փոխպատվաստվում են, այնպես որ հարգելի հեռուստատեսողներ, եթե 1-2 շաբաթ հետո փոխպատվաստումից թափվում են մազերը, թեպետ սրա մասին բժիշկները կզգուշացնեն, ամեն դեպքում, քանի որ թեման սա է, մենք էլ մեր կողմից արդեն մեր հասկացածը կարող ենք փոխանակել, չենք վախենում, որովհետև դա միայն արտաքին շերտն է դուրս գալիս, այսպես ասած, մազարմատը մնացել է, մի քանի ամիս հետո արդեն նկատելի կլինի արդյունքը, բայց վերջնականը արդեն 9-ից 9 ամսվա ընթացքում մի տարվա հացքում։ Այդ փոխպատվաստված մազերը հետո թափվելու հավանականություն ունեն եւ որն է այդ դեպքում հավանականությունը, ինչից հետո։ Ահա, եթե մենք մեխանիկական, այսինքն բուժառում մեխանիկական վնասումներ անի, եթե ճանաչ ճնշումը չկարգավորի կամ բարձր ճնշում ունենա կամ ծխախոտ օգտագործի, հավանականությունը քիչ է, որ հետո կմնա եւ ավելի ինքը ավելի թափվի։ Բայց եթե բոլոր իրականունները անում է երկար ժամանակ, այդ էսթետիկ պրոցեդուրա, այսինքն էսթետիկ տեսքը կունենա։ Ուզում եմ նաև նշել, որ ինչքան տարիքը բարձր են լինում, օրինակ 30-40 լինում, այդքան մնայուն են նոր նույնիսկ լինում։ Արդյունավետ ճիշտ հակառակն էի պատկերացնում, բայց շատ լավ մնայուն է լինում։ Հա, որովհետև արդյունավետ 30-40-ից հետո։ Ու լավ էն է, որ մենք հենց դոնոր հատվածից որ վերցնում ենք, իրանք հորմոն կախյալ այդքան չեն համարվում ու գենետիկորեն այդքան նախատրամադրված չեն, որ թափեն։ Համար մնայուն են, ավելի շատ բարձր հավանականությամբ մնայուն են։ Այդ հետաքրքիր է, արժեքները, ովքեր կարող են ձեզ հիմնականում դիմել, նկատի ունեմ ինքը թանկ, հաճույքը, այո, հաճույքը կարելի ասել, թե մաչելի, ովքեր կարող են միջին խաղովը, բարձր խաղովը, ովքեր։ 25 տարեկան, 24, գումարայինը, գումարայինը, այո, գումարայինը փոփոխական է, մեր մոտ, այս պայն մեր մոտ ակցիա է, 600 000 դրամ 750-ի փոխարեն, իսկ հետո 50 000 խնայում ենք։ Այո, իսկ համեմատ դրսի գներին շուկային մեր մոտ շատ մաչելի է։ Այսինքն ամեն կրակոցով, չէ՞, գինը որոշում արդեն։ Չենք, մենք գրաֆ չենք ասում, մենք արդյունք ենք ապահովում։ Որպես լսել էի նաև նման տարբերակով են գները հաշվում, չգիտեմ, 20 արմատը, չգիտեմ, ինչքան գումար, 30-ը եւ այլն, հաստատեն այստեղ աշխատում։ Միայն արդյունքի վրա ենք աշխատում։ Բավականին թանկ հաճույք է, բայց ամեն դեպքում մաչելի է։ Սա ավելի ճիշտ տարբերակ եմ կարծիքով, միանգամից որոշակի գումար, որպեսզի մարդը հասկանա իրեն ինչ է սպասում։ Միգուցե նա մտածում է, օրինակ 50 մազի դեպքում արդեն ամեն ինչ լավ է լինել, բայց գնում է եւ հասկանում է, որ ոչ, պետք է օրինակ 5000 մազ կրակվի եւ այլն։ Եվս մեկ հարց, եթե տղամարդը արդեն կամ կինը, կարծում եմ տարբերություն չկա, չէ՞, այս դեպքում փոխ մի քիչ կա տարբերություն։ Չկա, որովհետև տղամարդկանց առաջից է հետ գնում, իսկ կանայք մեջտեղից է բացվում։ Ահա, հասկանալի։ Լավ, ամեն դեպքում ես գույնի հետ կապված եմ ուզում հարցը տալ։ Եթե օրինակ այդ հատվածում, դոնորային հատվածում, ինչպես դուք նշեցիք, ավելի մուք են մազերը, իսկ այն հատվածը, որը ճաղատացել է, արդեն սպիտակել է։ Հետաքրքիր է այդ փոխպատվաստված մազը, ինչ գույնով է աճելու։ Նույն գույնի, որը փոխպատվաստում ենք, դնում ենք տեղը։ Այսինքն մուք է աճելու ավելի։ Մուքը հետո կարող ենք այսօրվա արդեն գիտությունը նենց է զարգացել, որ էսթետիկ փոքրիկ շտկումներով կարողանում ենք նենց ընդհանուր տեսքի բերենք ու շատ ոնց որ համա
չեն ասում։ Համահունչ է ստացվում, այո։ Համահունչ է ստացվում, այո։ Գույնն էլ տեղն է գալիս, հասկացա՞ք։ Միան չենք, որ կարծում եմ շատ տեղին է ու շատ լավ է, որ այդպես է լինում։ Էսթետիկ։ Իսկ հետաքրքիր է, Վանանտ, ուրիշ երկրներում էլ եք գործունեություն ծավալում, ունեք կլինիկաներ, թե միայն Հայաստանում է։ Իրականում ես պահին աշխատում եմ Medines կլինիկայում, մազերի փոխ պատվաստում ներկայացնում եմ Medines կլինիկայում։ Ես անձամբ չէ, բայց դեռ երևի հետո, չգիտեմ։ Հետո պլաններ կան, որ գումարներ ուզում հաշվել Վանանտի։ Կլինիկաներ ունեք այստեղ, իսկ դրսում ունեք կլինիկա, ինչքան փող եք ստանում, հա։ Բյուջեներ, բնականաբար շատ են ստանում։ Բյուջեներ աշխարհում ամեն դեպքում մաղթանք լավներին, ամեն բոլոր երկրներում ունեցեք կլինիկաներ եւ ամենակարևորը լավ գործենամ, ընդհանրապես մեր բժիշկներին պետք է պահենք, փայփայենք, որովհետեւ նրանք շատ կարևոր են մեզ համար, հասարակության համար եւ այդ բժշկի պարտականությունները ցանկացած բժշկի, ցանկացած մասնագիտության մեջ այսպես մասնակիտացված շատ կարևոր է, այնպես որ շնորհակալ ենք ձեզ եւ ասեմ, որ նաեւ շատ տղամարդիկ կոմպլեքսավորվում են, բարդութավորվում են, երբ որ սկսում են նրանց մոտ դկատվել այն մազաթափությունը եւ ճաղատությունը, այս դեպքում նաեւ ոչ միայն մազերն են վերադարձնում, այլեւ ինքնագնահատականի բարձրացում է լինում, ինքնավստահությունն է բարձանում, ինչը եւս շատ կարևոր է այս դեպքում։ Լավ, նշեցիք մոտավորապես 9 ժամ կարող է տևել ընդհանրապես, նշեմ, եթե քիչ է լինում գրաֆները շուտ, եթե մի քիչ ավելի շատ է լինում, այդ ընթացքում հանգստանում են, այդ ընթացքում լանչ ենք դրամատրում, այդ շատ մեր մոտ։ Ու սուրճ էլ կդրամատրեք։ Իսկ ինչ մոտեցում է անում։ Սուրճ էլ կա, ամեն ինչ կա, հրաշալի։ Հերթապետը որ YouTube-ով կամ Netflix-ով ինչ ուզում են նայում են, շատ դրական է անցնում մեր մոտ։ Ահա, ամեն ինչ արված է, ուզում ենք կոմֆորտ կոն կոմֆորտ պայմաններ է ստեղծում հաճախորդի համար, որտիսի նաև թեթև անցնի այդ մեխանի ժամը։ Նշեցիք, որ տարբերություններ կան կնոջ եւ տղամարդու մազերի փոխ պատվաստան մեջ, մի փոքր ավելի մանրամասնենք, որտիսի նաև կան այդ հերթադիտողներ, ովքեր ունեն խնդիր, իսկ հիմնականում հիմա կարծես թե այս խնդիրը շատերը ունեն, հատկապես ծեր նշած չարաբաստիկ հիվանդությունից հետո, կորոնավիրուսից հետո։ Ընդրեմ նաև այդ տարբերությունների մասին խոսենք։ Շատ բարի, փաստը նայն է, որ մեր դիմորդները ու աշխարհում դիմորդները մոտավորապես 89% տղամարդիկ են լինում մազերի փող պատվաստման մասին, ընդամենը 10% է, որ կանայք գալիս են, ուզում են մազերի փող պատվաստում անեն։ Այդ 10%-ը մնացած 10%-ից զատ, իրանք բուժումների են գնում, վերականգնողական բուժում, օրինակ եթե կարճ ժամանակաշրջանում մազերը թափում է, իրանք վիտամինային սնուցումներ, պլազմոթերապիա, լույսերով, արյունաշրջանում դեպի մազարմատ են լավացնում, արյունաշրջանում դեպի մազարմատ լավացավ, արդեն սնուցումն է լավանում ու կարողանում են իրանք մազերը հիմնականում վերականգնել։ Ուհ։ Ուրիշ բուժումներ ունենք, որը հիստ անամնեզը հավաքելուց, ինձ զննելուց հետո մենք կարողանում ենք գլխի ընկնել, թե ինչ կոնկրետ ինչում է խնդիրը ու բուժումները արդեն ներկայացնում ենք։ Իսկ տղամարդկանց մոտ հիմնականում ասում եմ 85-ից 9% հենց փոխպատվաստման համար են գալիս, որը դնում ենք ու մնայուն է լինում։ Ես կարծիք եմ լսել, որ փոխպատվաստումից առաջ պետք է սափրել, հա, այդ հատվածը։ Հիմա, քանի որ խոսեցինք նաև հոնքերի փոխպատվաստումից, այս նույն տարբերակով է արվում, պետք է սափրել հոնքերը նոր, դու մտածես, թե դոնոր հատվածն ենք սափրում, հոնքերի, որ այսինքն դոնոր հատվածի մազերն ենք սափրում, որ ավելի հեշտ լինի հատիկ-հատիկ վերցնել գրաֆին։ Այո, եթե օրինակ հոնքերի փող պատաստում է արում, որևէ բան, այսա փոփոխություն չի լինում, միայն ընդհանրապես լսնում ենք, այո, հատիկ-հատիկ լսնում։ Նաև վերականգնողական ընթացքից խոսենք, որովհետև լսել ենք կարծիքներ, որ վերքեր են առաջանում, վերականգնողական process-ը բավականին բարդ է, մարդիկ, չգիտեմ, օրինակ եթերում աշխատող մարդիկ մի փոքր դժվարանում են հարմարեցնել այդ ընթացքը, որովհետև ասում են, որ գլխարկով պետք է լինեն, եւ սրա մասին նաեւ խոսենք վերականգնողական ընթացքի։ Առաջի երկու շաբաթը շատ կարևոր ընթացք է, որ վերականգնողական փուլը լինի, այսինքն այդ երկու շաբաթվա ընթացքում որևէ մեխանիկական շարժում, որևէ մասաժ դեպի այդ նոր դրսգրաֆները չի թույլ տալ։ Լվանալ կամ թփթփացնելով կամ թողում ենք նենց, որ մինիմալ մեխանիկական շարժումը լինի։ Այո, շատ զգույշ։ Դրանից հետո արդեն գլխարկ դնելը կարելի է, բայց աշխարհում կլինիկաներ կան, որ ասում են փոխպատվաստումից հետո այդ բեյսբոլի գլխարկները, որ ասում են կեպկաներ նույնիսկ, այդ տարածքը ազատ է, կարող եք դնել, բայց մեր փորձը ցույց է տալիս, որ 10-ից 1-ի մոտ պատահական շարժումով նոր դրսգրաֆները շարժվում են, ու մենք ասում ենք, բացատրում ենք, ասում ենք, եթե հնարավոր է, թողեք 15-րդ օրը դրեք, որպեսզի այդ շարժումը չլինի եւ մեր նոր դրսգրաֆները։ Իսկ այդ շարժումը չի կարող լինել, օրինակ, անկողնու բարձի հետ շփման ժամանակ։ Առաջի 3-4 օրը։ Դե ասում ենք, բանը, այդ օթանավի բարձիկներից են կորտալի դնել, որպեսզի շփումը չլինի, շփումը քիչ լինի, հետո արդեն իրանք հարմարվում են այդ դիրքին միջև։ Նշեցիք, որ արդյունավետությունը կախված է նաեւ
առողջ ապրելակերպի ցանցակարգից։ Դուք որպես բժիշկ հստակ ցանցակարգ դրամադրում եք, հստակ ասում եք, որ վատ սովորություններից պետք է հրաժարվել գոնե այսքան ժամանակահատվածում, սա մասին եւս խոսենք։ Նշանակ։ Ես հավատում եմ, որ օրը 3-ից 5 անգամ փոքր պորցիաներ ուսումվել է, դա շատ ճիշտ է, ոչ թե մի անգամ։ Ու ճիշտ ցանցակարգը հիմնական միրգ բանջարեղենից է կազմված եւ ամեն ինչ ուտել, բայց միրգ բանջարեղենն էլ շատ լինի, որտեղ բնական վիտամիններ հենց դրանց մեջ են գտնվում։ Այսինքն մենք ինչքան դրսից վիտամին նշանակենք, դրանք են բնական վիտամինները չեն լինում։ Ու քնելը 7-8 ժամ միշտ խորհուրդ եմ տալի, որովհետեւ եթե քիչ են քնում, էլի օրգանիզմը սթրեսի տակ է լինում։ Օրգանիզմը սթրեսի տակ է լինում, իսկ օրգանիզմը էլի սթրեսի տակ է լինում, էլի նպաստում է ազատ հապությանը։ Ես ու խորհուրդ եմ տալի չընգնել այդպես մանրակրկի, թե այսքան կերա, այնքան կերա, այս կալորիան, այս իտենս կպչուն չընգնել, բայց հետևել առողջությանը, որ նաև նպաստի արդյունավետությանը, ոչ միայն ձեր օրգանիզմի, այլ նաև առողջ օրգանիզմը նաև բնականաբար կտա իր արդյունքը մազաթափության կողմը եւ արդյունավետ կլինի այս դեպքում մազերի փոխպատվաստումը։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար եւ օգտակար զրույցի համար։ Շնորհակալություն բոլոր բժիշկներին, ովքեր ամեն ինչ անում են, որ մենք յուրաքանչյուրս լինենք առողջ, լինենք ինքնավստահ, վերականգնենք մեր գեղեցկությունը։ Այո, ես կարծում եմ, որ շատ հերոստատիտողների մոտ հարցերի սպառիչ պատասխաններ եղան եւ բոլոր նրանք, ովքեր մտավախություն ունեին, ամեն դեպքում դիմեն փոխպատվաստման թե ոչ, այս պահին հստակ որոշում են կայացրել եւ սա էլ հենց մեր զրույցի հիմնական նպատակն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այս պահին հարգելի հեռուստատեսողներ, գովազդ կլինի եթերում, որից հետո կգնանք խոհանոց եւ կցուցադրենք այսօրվա նախաճաշը։